Իհարկե, բարեփոխումների արդյունքում բավականին լուրջ առաջընթաց կա, սակայն այնպես չէ, որ ամեն ինչ շատ լավ է, դա դրամար դեռ բավականին երկար և տևական ժամանակի անհրաժեշտ, նաև պետական եկամուտների ոլորտում, դա հավաքագրման, պետական եկամուտների հավաքագրման ոլորտում, որպեսզի մենք նայենք որոշակի դրական զարգացումներ, դրամար քաղաքական կամք է պետք կառավարողների իշխանության կողմից, քանի որ այդ ոլորտը կարգավորվում է այդ տեսանկյունից, և նաև պետք է խթանվի, որ հարկատուն լինի բավականին ինֆորմացված և գրագետ։ Ուրեմն մեր նախորդ քննարկած խնդիրների վերանված արցերի շրջանակներում այդ պլանավորում կանխավճարներ, դրանց այնպես խիստ և պահանջատիրական սրանց ուզելը, որ արկվում էր, գանձվում էր, ստիպողաբար պետք է արկատուն գնար վճարեր, եթե անգամ ինքը պարտավորություն չուներ, հիմա որոշակյորեն այդ գործընթացը մեղմացել է, և նաև արկատուները գիտեն իրենց պարտավորությունների չափը, վճարում են, հիմա այդ վճարների արդյունքում չէ, որ ամբողջ տարվա ընթացքում արվել են ըստ պլանավորման վճարները, հիմա է, որ մի քիչ մեղմացել է այդ ընթացքը, այլևս կարծես թե ըստ պլանավորման չկա վճարների գանձում, բայց հիմա նայենք, ասենք գոյանանք անխավճարներ, բնականաբար տարվա վերջում բոլոր արկատուների մոտ արկերի աշվարկները ներկայացնելուց հետո կարաջանանք գերավճարներ, շատ հետաքրքիր հարց է ու տեսնենք ինչ կլինեն այդ գերավճարները, այսինքն դրանք աշվանցվեն հետագա պարտավորությունների դիմաց, թե ոչ, սա օրինակ հարց է, որ մենք կուզենանք տեսնենք դրա լուծումը, ինչ ձև կստանա։ Եվ երկրորդը, ասեմ, արկային տեսուչի և անձամբ արկատուի այդ շփումները այնպես բացահայտ կարճվել են, բայց դրանք դեռևս իրականում կան, որովհետև կան արցեր, որոնք այս էլեկտրոնային եղանակով աշխատելու պարագայում ևս երբեմն նաև արկային տեսուչների առկայությունը մենք շատ լավ զգում ենք, կա այդ երևույթն էլ կա, ուրեմն նաև աշխատակիցների իրենց համապատասխանությունը իրենց զբաղեցրած պաշտոնին, հարկային տեսուչ է, կամ ասենք տարբեր պատասխանատուներ, մենք նաև այդ արսնենք դրել իրենց վարքի դրսևորման, իրենց գրագիտության, իրենց աշխատանքի վարման այս գործընթացների առումով, դա էլ ատեստացիաների ընթացքում ոնց որ թե ասենք ովքեր որ իմացության իրենց համապատասխանության առումով չեն համապատասխանում, դուրս են մնում, բայց դրանով անդերս մեկ էլ տեսնում ես, ասենք արկային տեսչությունը մարդ, տեսուչ, որը գալիս է քեզ մոտ ստուգման պապկան թևի տակ, որ ընդհանրապես ինքը գաղափար չունի, ոչ աշխարհումից, ոչ տնտեսությունից, ոչ էլ ասենք արկային այդ օրենսդրությունից, հիմա աշխատում է, ստիված ես։ Այսպես, ստուգումների մասով, հաճախակի այցերի մասով, այդ առումով օրինակ լավ է, ասենք են հաճախակի այցերը, հաճախակի ուսումնասիրությունները, հաճախակի այցերը, դրանք կարճվել են, դա բավականին լավ է, որովհետև այսպես թեթև է, շունչները սպաց աշխատում ենք, բայց դե ամեն դեպքում շատ զգուշենք մշտապես, որովհետև կարող են իրենք, եթե անկարծ արդեն պետք է, որ մի ակտ գրվի, մի ՀԴՄ գրվի, անպայման կա ասենք ժամանակա հատված, մենք գիտենք, որ այս տարին լրացավ, անպայման պետք է գան ու այդ ՀԴՄ ակտը պետք է լինի, մենք ուզենք թե չուզենք, կամ տեղի կտանք, կամ չտանք, վերջը լուրջ խնդիրներ դեռևս կան, կան փոփոխություններ, բայց նաև կան շատ երկար բարակ խնդիրներ, որոնք իրականում պետք է այ աշխատաժողովի արդյունքում բավականին խնդիրներ քննարկվեցին, ես կուզեմ մի խնդրի մասին ասել, որը հիմա մի փոքր հետո ուզում եմ բարձրացնել, օրենքի կետերը, արկատուն մեկնաբանում է իր տեսանկյունից և ինքը կարծես թե ճիշտ է, արկային տեսչությունը սա մեկնաբանում է իր տեսանկյունից և ապացուցում է, որ ինքն է ճիշտ, երբ որ պահանջում ես, որ օրենքի տառով, կետով հոդվածի նամաձայն պարզաբանվի, արդյոք դա այդպես է, օրինակ խոսքս վերաբերվում է ՀԴՄ ֆիսկալ ասույթների ֆիքսմանը, երբ որ գործարք է կատարվել, դրա համար դուրս է գրվել կամ արկային աշիվ, կամ
աշխարհային փաստաթուղթ։ Մենք ապրանք ենք իրացրել կամ ինչ-որ ծառայություններ ենք մատուցել, որոնց համար որ այդ համապատասխան փաստաթղթերը դուրս են գրվել։ Հիմա գալիս է վճարման պահը։ Օրինակ այս վերջում մենք այդ խնդրին առնչվեցինք, առայժմ լուրր է, բայց չգիտեմ, այդու ինչ ընթացք ստանա այդ կխորանա թեման թե չէ, բայց հիմա այս պահին կարճել ենք։ Ու դրա վճարման պահը, չէ՞ որ գործարք կատարել ենք, ֆակտուրան դուրս են գրել, հիմա պետքա դրա դիմաց վճար կատարվի։ Անա ձեռնարկատերը, չի վարում դրամարկղային գիրք, չունի դրամարկղային մուտքի օրդեր, ինքը պետք է վճարում ապացուցի միայն ՀԴՄ կտրոնով կամ բանկային փոխանցումը։ Հիմա ես եմ, չեմ գնում այդ փոխանցումը կատարեմ, կանխիկ եմ փողը տալիս անա ձեռնարկատերով, չէ՞ խնդրում եմ ֆիսկալ հասույթի կտրոնը, ՀԴՄ կտրոնը, նաև ֆակտուրան։ Հիմա խնդիրը առաջանում, որ եթե կա եւ աշիվ ապրանքագիրն, ու ասենք այդ արկային աշիվը կամ աշխարհային փաստաթուղթը եւ կա դրա համապատասխան դրա համար ՀԴՄ կտրոնը, ուրեմն հարկը կրկնակի։ Այս հիմա թեմա է, լուրջ է, գնում է բավականին քննարկումների, արդյունքում տեսնենք ինչ կլինի։